Ձեր կարծիքով ինչու են թուրքերը Փաշինյանին տարել մզկիթ։ Բայց թուրքերն են տարել։ Զոռով բռնել են, տարել են, հա։ Բա ձեր հարցը տեղին չի։ Գնացել է մզկիթ, գնացել է, ինչ անենք։ Հիմա որ մեկը գնաց տեղ մզկիթ, ինչ կա դրա մեջ։ Ոչ մի բան չկա։ Բայց խեն տարել մզկիթ։ Երեկ Թուրքիայում այ Ես չեմ տեսել, կներեք։ Տարել է որ ուտեն։ Չէ, գնացել են բանակցությունների։ Մզկիթում։ Է, հարևաններ են, չէ, վերջ ու առաջ բոլորի հետ էլ պետք է բանակցել։ Առանց բանակցելու ոչինչ դուրս չի գա։ Եվ ճիշտը դա է։ Ինչ բանակցեցին, ինչ հասկացաք այդ այցից։ Այսինքն, Այդ այցից ինչ հասկացաք, ինչ բանակցեցին։ Չէ, հələ մենք չգիտենք, թե ինչ են բանակցել։ Բայց ամեն դեպքում բանակցությունների միջոցով միայն։ Ու մզկիթ։ Թուրքերը։ Թուրքերը, որտեղ որ թուրք կա։ Մի ձայնագրի։ Ես այդ մարդուց զզվում եմ։ Ես այդ մարդուց զզվում եմ։ Իրանից են, քարոզից են, երեխեքից են։ Ամեն մարդ կարող է ամեն տեղ երթա։ Ես ծանոթ ունեմ, որ մուսուլման է, ասում ուզում կամ ձեր եկեղեցին աղոթեմ։ Աղոթքը ամենինն է, ով որտեղ երթա, չի նշանակում, որ իրա կրոնը ուրանում է։ Դրա համար էլ լավ արել գնացել է։ Ես չգիտեմ։ Բերում ենք, չենք տանում մեր եկեղեցիները։ Պարսիկներն էլ իրանք մզկիթն են գալու։ Բայց պարսիկն ու թուրքը նույնն է։ Դե ինչ տարբերություն։Այի համար։ Իմ համար բոլորն էլ թշնամի են։ Մենք ալ կերթան, արաբական քաղաք ապրող պիտի երթա, անշուշտ պիտի երթա մզկիթ։ Հարգանքի բաժին է ամեն ինչ, իրենք ա կու գան հարգանքով, մենք ալ իրենց դիմաց պիտի հարգենք։ Ես էլ չեմ կարող պատասխանել այդ հարցին, բայց դե դուր չի գալիս այս պահուն։ Շատ սխալ է։ Օրինակ ճիշտ է, ես ժամանակավոր այնտեղ եղել եմ, վատ բան չեմ նկատել, իհարկե, յանի ռայոնում եմ եղել էլի, բան չեմ նկատել, ուրիշ չեմ անում, բայց բողոքը բանի վրա շատ ա եղել էլի Էրդողանի, միշտ սենց ծածկագիր, ծածկագիր ա եղել, այդքան բան։ Դե տարե։ Մզկիթ։ Մզկիթ ինչ ա նշանակում։ Թուրքերի այսպես եկեղեցին է, այսպես։ Հա, դե կարող է այն մարդը մենք չենք հասկանում, ուզում են այդ միջոցով մեծ ասեն, որ այդ Նիկոլը այդքան վատ մարդ չի, ինչքան որ մենք պատկերացնում ենք, որ կարող է մենք մարդկային ձևով չենք հասկանում ինչ-որ մի բան, բայց ինձ թվում է այն մարդը կարող է ինչ-որ մի տեղ սխալված լինի կամ հակառակը, բայց դե մենք պետք է էլի հույս տանք, այդ մարդը կարող է մի տեղ շշկրվել է, դզվի, նորից նորմալ ապրենք։ Այդ պիտի Թուրքիա գնալով ու մզկիթ գնալով դզվի, հայերը պիտի թուրքերի ասելով հասկանան, որ Նիկոլը լավ մարդ է։ Հայերը, դե թեկուզ եթե լավ բան են ասում, իսկապես նենց վիրավոր չի մենց համար, խի չէ, բայց եթե իսկապես այն մարդը ինչ-որ մի տեղ սխալվել է, պետք է ինքը իր արածի արդյունքը հասկանա, զգա, որ մյուս անգամ ինձ թվում է տենց բան չի անի։ Բայց այսօրվա օրը մենք պետք է հասկանանք, որ Աստված մեծ է բոլորի հանդեպ, եւ այլը, եւ այլը։ Կարճ, վերջ։ Ձեր կարծիքով ինչու են թուրքերը Նիկոլ Փաշինյանին տարել մզկիթ։ Ուր են տարել։ Ասինքն։ Եկեղեցին իրենց, այսպես ասած։ Հա, որտե։ Թուրքիայում։ Դե երեկ այցելել էր Թուրքիա։ Հա, ինչ կա որ։ Ինչպես։ Ինչ կա դրա մեջ։ Ախր ինչու են տարել ձեր կարծիքով։ Այ ցավը տանեմ, ես էլ եմ մտել, հետո մզկիթ ա, հետաքրքիր ա, ստե էլ եմ մտել։ Հետո